Այ բնարանից այսօր անցնելու ենք բոլոր երեխաների համար շատ սիրելի ծիտը հեքիաթը, որը տարբեր դրվագներից կազմված նկար հեքիաթ է, պատմություն է։ Անդրադառնանք դասագրքին։ Նախ եւ առաջ երեխաներին սովորեցնում ենք սլակների ուղղությունը։ Ասում ենք պատմության վերնագիրը եւ ցույց ենք տալիս, որ կարմիրով գրված է վերնագիրը։ Վերհիշում ենք, պատմությունը ունի վերնագիր, սկիզբ, բովանդակություն, վերջ։ Քանի որ մեր դասը հեքիաթ է, հեքիաթը նույնպես ունի վերնագիր, սկիզբ, բովանդակություն, վերջ։ Սլակների ուղղությունն ենք ցույց տալիս։ Տեսեք երեխաներ, առաջինը պատմում ենք այս դրվագը։ Դրվագ նշանակում է մի հատված հեքիաթից։ Սլակը ցույց է տալիս, հաջորդը գալիս է երկրորդ դրվագը։ Սլակների ուղղությամբ աստիճանաբար պիտի քնանք առաջ եւ պատմենք հեքիաթը։ Շատերը նախակրթարանի ծանոթ են, շատերը նույնիսկ մուլտֆիլմ են դիտել, դրա համար երեխաների համար շատ հաճելի է այս հեքիաթը։ Լինում է, չի լինում, քանի որ հեքիաթ է, երեխաները հիշում են, որ հեքիաթները հիմնականում սկսվում են լինում է, չի լինում արտահայտությամբ։ Լինում է, չի լինում, մի ծիտ է լինում։ Մի անգամ քուջուջ անելիս ծտի ոտքը փուշ է մտնում։ Գնում է տատիկի մոտ ու ասում. Նանի չան նանի, ոտիս փուշը հանի, թոնիրը վարի։ Ես էլ գնամ քուջուջ անեմ, գլուխս պահեմ։ Թոնիրը բացադրում ենք, որ լավաշ թխելու հորն է, որի մեջ կրակ է վառվում եւ պատերին լավաշն են թխում։ Քուջուջ անել, երբ թրջունները կտուցով փորում են քետինը եւ միջից ինչ որ հատիկներ են գտնում, դա կոչվում է քուջուջ։ Կտուցով կամ ոտկերով հողը փորել եւ ինչ որ սնունդ հայտայտել, դա թրջունների սիրած սովորությունն է։ Պարավը վերցնում է, թոնիրը վառում, ծիտը գնում է ու փոշմանում։ Հետ է գալիս ու ասում. Փուշս հետ դուր։ Տատիկն ասում է. Փուշդ գցել եմ թոնիրը վառել։ Չէ, ոչ չէ, փուշս դուր, թե չէ դես կթրջեմ։ Դեն կթրջեմ, լոշիկդ կառնեմ, դուրս կթրջեմ։ Պարավի ձեռքից լոշիկն առնում է, թրջում գնում։ Գնում է տեսնում մի հովիվ նստած, կատ է խմում առանց հացի։ Ասում է. Հովիվ ախպեր, ինչու ես այդ կաթը առանց հացի խմում, առես լոշիկը, բրդի, կեր, քեֆ արա, ես էլ գնամ, քուջուջ անեմ, գլուխս պահեմ։ Տալիս է լոշիկը հովիվին, ինքը թրջում է գնում։ Գնում է ու փոշմանում։ Հետ է գալիս ու ասում. Լոշիկս հետ դուր։ Հովիվն ասում է. Որտեղից տամ, կերել եմ։ Չէ, ոչ չէ, լոշիկս դուր, թե չէ դես կթրջեմ։ Դեն կթրջեմ, գառնուկդ կառնեմ, դուրս կթրջեմ։ Գառնուկին առնում է, թրջում գնում։ Գնում է տեսնում, միտեղ հարսանիք են անում, մսացու չունեն։ Ասում է. «Իս ինչու եք առանց մսացուի հարսանիք առնում։ Վերցրեք այս գառը, մորթեք, կերեք, քեֆ արեք։ Ես էլ գնամ, քուջուջ անեմ, գլուխս պահեմ»։ Թրջում է գնում, գնում է ու փոշմանում։ Հետ է գալիս ու ասում. Գառնուկս տվեք։ Ասում են. Որտեղից տան, կերել ենք։ Ծիտն ասում է. Չէ, ոչ չէ, գառս տվեք, թե չէ դես կթրջեմ։ Դեն կթրջեմ, հարսիկին կառնեմ, դուրս կթրջեմ։ Հարսիկին առնում է, թրջում գնում։ Գնում է տեսնում, միտեղ մի աշուղ նստած սազ է նվակում։ Աշուղը երկահան մարդն է, երեխաներ, այն մարդը, ով երկեր է հորինում, նվակում ու երգում։ Սազն էլ երաժշտական գործիք է։ Գնում է ու ասում. «Էս ինչու ես այսպես տխուր նվակում։ Առես հարսին, քեզ համար քեֆ քաշի, քեֆ արա, ես էլ գնամ, քուջուջ անեմ, գլուխս պահեմ»։ Գնում է ու փոշմանում։ Հետ է գալիս ու ասում. «Հարսիկիս ինձ տուր»։ Աշուղն ասում է. «Հարսը գնաց իրենց տուն»։ «Չէ, ոչ չէ, հարսիս տուր, թե չէ դես կթրջեմ»։ «Դեն կթրջեմ, սազիկդ կառնեմ, դուրս կթրջեմ»։ Սազը առնում է, թրջում գնում։ Գնում է, միտեղ կանգնում, քարի վրա նվագում ու երգում. «Փուշիկ տվի, լոշիկ առա»։ «Լոշիկ տվի, գառնուկ առա»։ «Գառնուկ տվի, հարսիկ առա»։ «Հարսիկ տվի, սազիկ առա»։ «Սազիկ առա»։ Աշուխ դարձա։ «Ծնգլը մնգլը ծիվ, ծիվ»։ Հանգարց սազը ընկնում է կոտրվում ու ծիտը մնում է առանց ոչ մի բանի։ Այս էլ մեր հեքիաթի ավարտը։ Այսօր էլ այսքանը, կհանդիպենք հաջորդ դասին։